Ողջույն, սիրելի հեռուստադիտող։ Երկիր մեդիայի եթերում Ադրեի Մեծի հեռուստախաղն է։ Այսօր եւ ինչպես միշտ ձեզ համար այս խաղը կվարեն։ Օփալոցման մաշան։ Եվ իհարկե ես նավապես Սաշա։ Մենք ներկայացնենք ժամանակն է, որպեսզի Բոցման Լոցման Մաշան ներկայացնի այսօրվա մեր մրցող կազմերին։ Իսկ ի՞նչ եք հասնում, ո՞նց էր քեզ ընդդեմ, շատ վատ էր։ Հա, լավ, ոչինչ, ներկայացնի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք ձեր կազմը։ Մհեր, Քնարիկ, Եվանի։ Ինչպես է կոչվում նավը։ Շնաձուկ։ Շնաձուկ։ Ում եք շնաձուկ նավը ասնակազմի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրունակ չիք։ Հա, թե չէ։ Հա։ Անունը։ Անահիտ։ Ներկացրատումը։ Ռուբեն, Թամարա, Էլին։ Ինչպես է կոչվում նավակը։ Դելֆին։ Դելֆին։ Ուզում հրավիրել շնաձուկ նավի անձնակազմին։ Խնդրեմ։ Մետեք։ Վեց։ Վեց։ Մեր։ Երկու։ Երեք։ Չորս։ Հինգ։ Վեց։ Ապրես։ Գետի վերջն անվանում են։ Գետի վերջն ինչպես են անվանում։ Ա։ Գետաբերան։ Բ։ Ակունք։ Գ։ Աղբյուր։ 15 վայրկյան ժամանակ։ Սիրելի հեռուստադիտող, ես կարող եմ ձեզ մի բան խնդրել։ Եթե դուք ցանկություն ունեք մասնակցելու Գանձերի կղզի հեռուստախաղին, ապա դուք կարող եք ուղարկել ձեր նամակները մեր էլեկտրոնային հասցեով, որը հետևյալն է. ganzer@yerkirmedia.am ganzer@yerkirmedia.am Եվ այսպես ժամանակը սպառվել է, մենք լսում ենք ձեր պատասխանը։ Մեկ րոպե։ Մի րոպե։ Գետաբերան։ Իհարկե այո, ծափարում ենք։ Կտրեմ դուք ստանում եք առաջի դրոշակը եւ գրավում ձեր տեղը, իսկ մենք խաղը շարունակում ենք Դելֆին նավի անձնակազմի հետ։ Դե ինչ խառնենք։ Ահա։ 5, հավեցի 4, 1, 2, 3, 4. Ինչպես է կոչվում այն գիրքը, որտեղ ընդգրկված են հատուկ պահպանության ենթակա բույսերն ու կենթանիները։ Լռություն։ Ա. Գիրք։ Բ. Հատուկ գիրք։ Գ. Կարմիր գիրք։ 15 վայրկյան ժամանակ։ Սիրելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ես ձեզ խնդրում եմ, եթե դուք ունեք ինչ որ նկարներ, նկարել եք, այսինքն միգուցե նկարել եք Բոցմանին կամ նկարել եք ինձ նավապետին կամ ծովահեններին կամ ինչ որ մի բան նկարել եք, ապա այդ նամակները կարող եք ուղարկել Չարենցի 94 հասցեով։ Իսկ եթե Մանուկը Պավլո Պիկասոն է, ուղարկի, ուր ուղարկի, ուղարկում է իհարկե մեզ ganzer@yerkirmedia.am հասցեով եւ խնդրում որպեսզի մասնակցի մեր խաղին, որը կոչվում է ինչպես Ganzeri Gatsi։ Դե իհարկե մենք լսում ենք ձեր պատասխանը։ Կարմիր գիրք։ Դե իհարկե այո։ Հա, կարմիր։ Երկուստանը կարացի դորսը։ Եվ մեկ։ Մեկ։ Нам помнится в Вороне. Кар-кар-кар-кар-кар-кар-кар. А может быть... Есть передат. Ну, мы... Патрасы. А, ну, патрасы. Корови. Абрес. А, хантрем. Однажды повезло. Прислал ей кто-то сыра. Грамм думается 200. А может быть и 300. А может полкило. На еле она взлетела. Եվ եվ կամ պատուհան, պատուհան, ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում, բրավո։ Դուք կարող եք գրավել ձեր տեղը, իսկ մենք շարունակում ենք խաղալ Դելֆին նավի անձնակազմի հետ։ Իսկ ես եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ մրցախաղի ժամանակ եթե ճիշտ եմ պատասխանում դրոշակ չեն ստանում։ Խնդրեմ խառնեք։
Ահա, շատ լավ է։ Ասեմ, որ սիրելի դելֆին նավի անձնակազմ, դուք նույնպես գտնվում եք մնջախաղի կղզում։ Մի րոպե, չեմ թողնում։ Եվ այսպես, մնջախաղի կղզին այլ կերպ նաև անվանվում է Մաշայի կղզի։ Напомнит как воронец, кар-кар-кар-кар-кар-кар-кар. А может быть собаки, хоу-хоу-хоу-хоу-хоу-хоу. А может быть корови, му-му-му-му-му-му-му. Однажды повезло, прислал ей кто-то сыра. Грамм думает, 200. А может быть и 300. А может быть, ох, я вдруг унык подосхан. Хантрем боцман, вот это. Գնդակ։ Ճիշտ է։ Գրավ եք ձեզները, խաղը շահանակում ենք շնացուկ նավի անձնակազմի հետ։ Դե, ավելի աշխուշ։ Շնացուկ, շնացուկ, որափից լողացիր դու։ Խառնեք, խառնեք։ Արգնանք մեր բակը։ Խառնեք, խնդրեմ։ Մեր բակը։ Ինչպես է հին քարի դարու երկրորդ անվանումը։ Այդպիսի դար կա, եթե հիշում եք, հին քարի դար։ Ինչպես է հին քարի դարու երկրորդ անվանումը։ Ա. Նեոլիթ։ Բ. Պալեոլիթ։ Գ. Էնեոլիթ։ 15 վայրկյան ժամանակ։ Նրանք արդեն պատրաստ են, խնդրեմ բոցման, մենք լսում ենք պատասխանը։ Պանեոլիթ։ Դե հարկյալով, ծափարում ենք։ Դուք ստանում եք երկրորդ դրոշակը և գրավում ձեր տեղը։ Վեց։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց։ Յոթերորդ դարում ով է գրել աշխարհացույց գիրքը։ Ա. Ներսես Կաթողիկոս։ Բ. Անանյա Շիրակացի։ Գ. Կոմիտասը Կաթողիկոս։ Կոմիտաս Կաթողիկոս։ 15 վայրկյան ժամանակ։ Դուք արդեն իսկ պատրաստ եք։ Ասա։ Անանյա Շիրակացի։ Դե իհարկե, ծափարում եք։ Գրավիք ձերտեղը, մենք խաղը շարունակում ենք շնաձուկ նավի անձնակազմի հետ, որը աշխուժ ձևով մոտենում է տակառիկին, բոսմանը հանձում են նրանց բաժակը, նրանք խառնում են և նետում։ Հինգ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ։ Ո՞ն է աշխարհի ամենատաք ծովը։ Ա. Կարմիր ծով։ Բ. Դեղին ծով։ Գ. Մեռյալ ծով։ 15 վայրկյան ժամանակ։ Կարմիր ծով։ Ինչպես է կարծում։ Ես չգիտեմ, երեխեք։ Ճիշտ է, պետք է ծափահարեք։ Կարմիր ծով։ Կընտրեմ, հանձնեք դրանց դրոշակ։ Վեց։ Մեկ, երկու, երեք, չորս, շատ լավ է, գրավեք ձեր տեղը։ Սիրելի հեռուստադիտող, դելֆին նավի անձնակազմը այժմ գտնվում է մի կղզու վրա, որը կոչվում է երաշտական կղզի։ Եվ այսպես այժմ կհնչի միայն և միայն դասական երաշտություն, և դուք այն պետք է կրահեք։ Պարզ է, դուք պատրաստ եք, մենք նույնպես երաշտություն։ Ժամանակը սպարված է և մենք լսում ենք ձեր պատասխանը։ Չգիտենք։ Չունեք։ Չգիտեք։ Չունեք։ Սիրելի հեռուստադիտող, ճիշտ պատասխանը Շոպեն։ Վեց։ Վեց։ Մեկ։
չեն նշանակում ավետիս բառը։ Ա. Բարև, Բ. Աստվածային, Գ. Բարի ուր։ 15 վայրկյան ժամանակ։ Մինչ շնաձկերը մտածում են, սիրելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ուզում եմ հայտնել ձեզ, որ դուք ձեր նամակները կարող եք ուղարկել մեզ Գանձեր Շնիկ Երկիր Media.am էլեկտրոնային հասցեով։ Շնորհակալություն։ Եվ այսպես մենք լսում ենք ձեր պատասխանը։ Մեր պատասխանը բարի, բարի լուր։ Դե իհարկե, այո, ծափարում ենք։ Ընդունում եք դրոշակ։ Խնդրեմ բոցման, հանձնին նրանց դրոշակ եւ իհարկե շարունակում եք խաղալ։ Խնդրեմ, ով է ղեկի մոտ, ով է նավակի մոտ։ Խնդրեմ, խառնեք։ Արաք, բարձացիր ղեկի մոտ։ 3, 1, 2, Ժամանակը սպառվեց եւ մենք լսում ենք ձեր պատասխանը, խնդրեմ։ Չունենք պատասխան։ Պատասխան չունենք։ Պատասխան չունենք։ Այդ դեպքում պետք չէ ծիծաղել, այլ պարզապես պետք է լաց լինել, որովհետեւ ճիշտ պատասխանը դա Չայկովսկի։ Ծափարում ենք։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, լսեք և լսեք, կրկին անգամ լսեք և լսեք միայն դասական երաժշտություն, որպեսզի կարողանաք մասնակցել և խաղալ Գանձերի կղզի հեռուստախաղին։ Խառնում ենք։ Սա իմ բաժակն է, հավաբեր, ժամանակին։ Ժամանակին սա իմ բաժակն է, 6, 1, 2, 3, 4, Վես, ուրա! Ես շնորհավորում եմ Դելֆին Նավյան ծնակազմին, որովհետև նա առաջինն է հասել Գանձերի կղզի։ Ծափ։ Եվ այսպես բոցման լոցման, Մաշա, խնդրում եմ հաշվի դրոշակների քանակը, սկսենք Դելֆին Նավյան ծնակազմից։ Գնացինք առաջ, 1, 2, 3, ահա, Դելֆին Նավյան ծնակազմից ընդամենը 3 դրոշակ է, և այսպես այժմ հաշվում ենք Շնաձուկ Նավյան ծնակազմից, թե քան դրոշակ կա, խնդրեմ, 1, 2, 3, 4, այ դուք կարող եք հիմա ծափահարել սիրելի հանդիսատես, քանի որ սա նշանակում է, որ այսօրվա մեր խաղում ավտով են ճանաչվում միանգամից 2 նավի անձնակազմներ, և այսպես այսօրվա մեր խաղում հասող է ճանաչվում Դելֆին Նավի անձնակազմը, որը առաջինն է հասել Գանձերի կղզի, ծափարում է, ավտով է ճանաչվում նաև Շնաձուկ Նավի անձնակազմը, որը ամենաշատը և ամենաճիշտն է պատասխանել մեր կողմից ներվող հարցերին, ծափարում է, մեր մասնակիցները երազում են հաղթել, բայց Էդվին Ավակյանը երազում է նախագահ դառնալ։ Ծափահարություններ Էդվին Ավակյան։ If you don't get it, I'ma bust it in your head like I said. Before you listen to my first time, let me
Մաշա, ինչպես ես։ Բավականին լավ։ Մաշա, մենք պետք է մեր սիրելի հերոստատիտողին ասենք, որ մենք իրեն շատ ենք սիրում։ Սիրելի հերոստատիտող, մենք շատ ենք սիրում։ Դիտեք, Երկիր Մեդիա հերոստահանգերությամբ եթեր հեռարձակվում։ Հանգերի հերոստահանգը։